Meronk.com-ի կայքի եթերում ես շարունակում եմ։ Meronk շարքը, Meronk շարքը շարունակում է Ամերիկայի Միացյալ Նահանգներից AMG A հերոստա կենտրոնից, ըստ ասենք, եւ Էդվարդ Քալաճյանի ջելմ աջակցությամբ, ով տրամադրեց այս փոքրիկ ուրույի տղավարը եւ ես կիսում եմ այն մտքերով, որ պետք է իերևանոմ։ Որևէ բոլորիս անակտացրել է Թևանյան Անտոնի մտեցումը, որ մասին ես օրեր առաջ, առաջ ասացի, վերջինս կանչվել էր Ռուսաստանի դեսպանատուն եւ խոսել անվտանգային հարցերից դեսպանի հետ։ Պարզին ժամանակ դեռ ասացի Ախր Անտոն Թևանյանի չկապունի Ռուսաստանի հետ եւ ընդհանրապես Հայաստանի անվտանգության այաստան, հետ։ Բայց այաստա� արդեն արդեն երեքին ը գործողեցի ռուսական հերոստալիքներով հայաստանի հանդեպ հաչալու խոսած մարտի 1-ին թե մարտի 1-ի այդ պահը կազմակերպել էր Նիկոլ Փաշինյանը հիմա ազες մի բացահայտում անեմ մարտի 1-ին արաբոցյան Նիկոլ Փաշինյանին եւ մյուսներին ազատության հրաապարագում այդ ուժartից հետո այնտեղ ֆրանսիայի դեսպանատարը ձեր խոնարհ цаրաներ եսեի Ահա, Օհանս Սեմիրջան, այսպես ու մկ ճանաչեք, այդտեղ մենք ժողովրդի է կանգնած էինք։ Դեռ Նիկոլ չկար այդ պահին այնտեղ։ Եվ ինձ մտեցան, ռուստիկանության, բարսաշիջան պաշտոնյաններ։ Ասացին՝ դուք հելոկ մարդ ե՞ս այս ժողովրդին, այստեղից հավաքի տար։ Բնականաբար ասացի՝ լավ, այդ ի՞նչ arelli է այդտեղ օպերայի հրաپارակում։ Ձեր նամուսը կտրվի, եւ ěli մի քանի հարցեր խոսքեր։ Նաև հավասիկ իրակոսյաններ են հետ ոստիկանությունից։ Ասածին դեհսա կտեսնեք, երբ դրանք գնացին մարտական ընկերներից մարտիկ կային, ասի թվեր աչքից ոստիկաներին বেরում են։ Այս անգամ պիտի փագենք ճանապարհը։ Պետք է բարիկադավորվենք այդ պահին իմ ընկերներից մեկը ակադեմիական չի, ասես դուր տեղից է շարժվես, կամերան քեզ վրայա նկարում են, ուզում են բռնել, որ հետո գործ ունենան այդպես փակվեց տրոլեբուսը մերեցին կողնացրեցին կագնեցին դիմաց ոստիկանական մեքենանները այդ համասվալ կոչվածը որ աղբեր հավաքել այսինքն ազատության հրաապարակի վրայները բանա բարձրացան ու ուր դա էլ այդտեր դատարկեցին կագնացրին եւ ոստիկանները հարցակցեցին այ այն մեծ տեխնոջով քիթը արոնոց ծույց են տալիս դրան ոստիկանները միանգամից մահակներով հալվեցին որ դրանից հետո Այնտեղ կային այդ մարդիկ, հետ հարվածեցին արդեն բորբոքված ժողովուրդը, ոստիկաններին ու եւ մի քանի ծերքից վերցրեցին Սաղավարդն ու Սենը։ Հետո նոր, հետո նոր դրանից մի քեզ ժամանակ Նիկոլ Փաշինյանը եւ մյուսները, այսպես ազատային ժամանակվա եկավ հասավ այնտեղ։ Մենք դա արդեն արել էինք առանց Նիկոլ Փաշինյանին կամ ովերև մեկին հarctնելու, քանզի այլևս ական հայտ էր որ իշխանությունը բIRT ուժի դիմ։ Եվ ես Անդոն Թևանյանը հնացել եմ Մոսկվայում, դա ներկայացնում է, որ տեսեք Նիկոլ Փաշինյանը ասում էր, իրտուց փարаվորվեց, որ տեսա ձեր ձերքերին այդ մահակները ոստիկանական եւ ծառավարտները։ Բոլորի սիրտներ փարаվորվել, որ հրաπαրակում ծեցել էին մարդկանց եւ այդ պահին այո Նիկոլ Փաշինյանը դա ասաց։ Ու լավան էդ։ Բայց ինչ պիտի ասեր։ Պիտի ասեր թողեինք մի հատ էլ սեղծեցեին։ Քոչարյանի ոհմակը Քոչարյանի հրանկով։ Իմի էս, իհարկե Կայլի է շատ հայ հոյանքներ տալ է Անդրանիկ Թևանյան ոչ վատի, բայց ուզում եմ դες մի բան պատմել։ Գրիգորի Պածվականի Մելքումյան անունով մի բարեկամ ունեմ։ ը հորեստայնե։ Հապարտե ասում է ես հովվի տղա եմ։ Ասում է երբ পিডի Սովորեի Ռուսաստանի Պոստիկանական ակադեմիայով հայรัส ինք ճանապարդ դնելուց առաջ նայ է ցերեսիս սոստաս։ Հացը хлебը չարքես։ Ասում է մտածում էի Երևի հայรัสի նկատի ունի որ ասենք ռուսերին չուզեն։ Բայց ասում է ոչ քանի գնաց հասկացավ որ հայรัส շատ ավելի խորներ ասել։ Ոչ միայն ռուս գնոջ մասին էլ խոսքը։ Ընդհանրապես Ռուսաստանի термац չդառնալու մասին էր խոսքը։ Գործակալ չդառնալու մասին էր խոսքը։ Հացը խղlep չսարկելու մասին էր խոսքը։ Ես վստահ եմ, Գրիգորի պատվականի չի հանգության հայրը նույնը կասեր, եթե վերջինս գար, ասենք Ամերիկայի մեծալահանգներով զորելու, կասեր, որ չդառնաս գործակալ։ Գործակալ դառնալը՝ դա հացը հարամել է այհիմա էս անդրոն տեվանյանը, ռոբերտ քոչարյանը, սերժի սարգսյանը, ծաշնակցական παραգլուխները, սրանք բոլորը մեր հացը խլեն ցարկել։ իրենց համար հայրենիքը ուղիղ կապված է ռուսական, այսպես ասած, ինչ որ এফՍԲ-ի գեներալի շվոցի հետ։ Հենց որ նասուլի, սրանք է սովոր շամպես տուտուզը խավացնելով, փոճը խավացնելով, ոչ է, փոճը voting-ներիդ կողած վազելով գնում են այն վախ կողը շներ են լում ասում են ի՞նչ անենք հիմա ça գնացել է ասում է հայաստանում ça էսպես է մարտի 1-ը ֆրանսիայի հրապարակում ես դես պատմեցի այդպես է սկսվել ես հակառակը ես, ես եմ ըղել եւ այո միchev նիկոլ Փաշինյանի գալը մենք սաղավարդները վերցրել ենք լավ էին գալը աճկնել էինք անել։ ヴァղնել ժողովրդի հանդեպան արդար վերաբերում կլինի, նույնն է կանենք, անկամ եթե Ռեկին Նիկոլ Փաշինյանը լինի։ Իսկ 얘ն ամբողը ով ուզում է օգտագործել իրավիճակը եւ երբում իշխանապողություն ունել, ցույց չեմ տա, իշխանությունը մենք ենք փոխելու ինչպես գուզենք։ Այդ հիմա ռուսները շարունակում են իրենց ցեւ գործը։ Տեսեք արդեն վարորդական իրավունքները հայկական արդյոք ռուսաստանում չի աճնելու։ Փորձում են բողոքի մի մեծ ալիք, tesek մի 2 միլիոն մարդ կա, ասենք ռուսաստանում ապրող հայք, ամերինչանեն, որ նրանք այնտեղից էստեղ հայաստան իրենց բարեկամների վրա ազդեն, որսեն չի լինի, մենք եսենք, ենենք, ենենք։ Նույնիսկ են մի տեղեկա հա Աբราհամյանը ինչ էն Ջորջ գլխով, այն որ հայերը խոսել են չգիդի։ Ալամաշխարի հայերի նախագահ քոչվածը, սա էլ է ընդ էգի թաթա տալիս թե հայաստանում ինչ պիտի անեն։ Դայն ինչ անում են ռուսաստանում։ Մի ինքեր ունեմ խաբարովսկից ասում է, սրան Հայաստանում 5 ոչխար էին բաում, եկել են, խաբարովսկում են 5 ոչխար բաում, ինչի են եկել։ Ինչի են եկել այդ ոչխարը ընդ էգել, դրանք տան դեռները փاگել են, այդ նույն գործը ընդ էգ են անում։ Օտարության մեջ անկապ ու ուծելով շատ շատերը կան մարդիկ, ովքեր, այսպես ասած, ավելի բարձր ծրիճքի ընտունակ են, նրանք ամեն ինչ եղել աշխատեն։ Դա կլինի Ռուսաստանում, թե դա կլինի ը հեվրոպաներում եւ ամերիկաներում։ Ինչ են անում մեր դիվանագիտական վեկտորի, այսպես ասած, ոչինչ չեն փոխում, չեն բարձրացնում։ Տեսեք, ես ուզում եմ հասկանանք մեր իշխանությունների քաղաքականություն։ Ինչ են անում։ Ռուսը ինչպես បարտասար աղբարի։ Դե បարտասար աղբարին գոնը երាក់ կիններ, հա ասում եք կինը յուր pašտոնի մեջ ուրացած է։ ដավաճանել է ինձ։ Ռուսը մեր կինը չեր։ Այդ Քոչարյան Ռոբերտը բանն էին ռսի կնիկը։ Հայ ժողովուրդը եւ ռուս ժողովուրդը պիտի որ հարաբերվեին իրավահավասար կամ հավասար հավասարի սկզբունքով մենք այդպես ենք անցalé։ Թե պատերազմը եղել մեր մարշալներն են գրիվ արել եւ հաղթողներից են եղել, թե գրականությունը եղել, թե արմեստ եղել, ամեն ինչում։ Բայց դե երբ որ գալիս են գործակալները, փոչը կոխում են ոդների արանքը, իրենց ունեցած եւ սկսում լՊ տել tiroch վոդքերը։ Այ Ռուսը մեծ ոչ թե դավաճան է, ռուսը բարձապես իր շահերն է պաշտպանում է։ Ես երբեք չեմ մեղադրում ռուսաստանի իշխանություններին, քրեմլին, որ իրենք այդպես են իրենց բանը ի՞նչ պիտի անեին։ Իրենց շահը գերակա է։ Մեր ծուզիկները պիտի հասկանային պետությանն ի՞նչ է, բայց այդ մարդիկ չհասկացան պետությանն ի՞նչ է։ Պետությունը մերոնց համար գրբանի փողեր։ Իդեպ սեդրակ Քոչարյանի հաշվին Արշինբանկից այդ տեղեկատությունը ինձ տվեցին 18 թվականին, ասում են 3 միլիարդ դոլար փողեր ըստել։ 3 միլիարդ։ Իմենց ու մեզ մեր կենտրոնական բանկի պատասխանատուներին հարցնեմ, դուք վերահսկել եք այդ եկ այդ 3 միլիարդի մասին։ չել, Ինչ կարող դա կորչել։ Այդ ի՞նչ 3 միլիարդ է։ Էտով դարավ այդ ոչ մի բանը, որ մի հատ էլ 3 միլիարդ դոլար ոչ այլ ոչ մակաս հաշվին փողն ունի լստի է ժամանակ մտել դուրս է գել չգիտեմ ինչ խաղեր են տվել այդ իմիչայլոց որ իմանակ հիմա հայաստանը իշխանությունը ինչի անում ասում ե լավ եղբայր պայմանագիր եմ կնքում ֆրանսիայի հետ պայմանագիր եմ կնքում մոզամբիկի հետ ում հետ ուզեն ça ին պետությունն է հայկական խաչմերուկը մեր վերասկողությունն է իրանի հետ Կամուրջեն կարոցում նոր մեծացնում ենք տարօնականությունը մեր կամուրջի մեր ճանապարհների Խաջարան Աղարակ հատվածում Իրանի հետ համատեղ ճանապարհ են կառուցում, լավ են անում։ Ռուսը սա չի անձուրջելու, բայց Ռուսը ամենը այս Անդոն Թևանյանների միջոցով պիտի փորձի ներքին խլերտոտ առաջացնի։ Ավելին, նաև Արցախցիների այդ դժվար իրավիճակը պիտի փորձի օկտագորձել հայաստանում հայաստանի իշխանությունների հանդեպ տրամադրություններ ստեղծելու ճանապարհին սա է ռուսի արածը ռուսին նիկոլ պաշինեն չի ասում գնա եվեր ենք եթե ճիշտ է անում վաղը մյուս օր ես ըստահեմ հայաստանի իշխանությունները պիտի ռուսական կրեմլյան այդ իշխանություններին ասեն դե գիտեք ինչ ձեր բազան այստեղ պահելու համար դուք թող փդի 300 միլիոն դոլար վճարեք հայաստանին չե հանեք գնացեք իեփայր ամեն տարի ինչու հիշում եք ալիևը ինչ խորհրամանություն արեց մի ռադիոկայան կար որ ուզում էին գիրով ավադում ունենային ասած այսքան փող փդի տակ դեռ ուսներն այսին չենք դա թողին գնացեք Ռուսը իրեն խաղից դուրս պիտի զգա։ Արդեն խաղից դուրս է։ Ա, Այլևս այդ չգիտեմ, Ա, Լավրով կոչվածը ինչ է խոսում Բայրամովի հետ Ա, Հայաստանի դեմարկացիա, դելիմիտացիա։ Դուք ում շունն եք։ Ինտերապետ, ով է Լավրովը։ Մերոնք երբեք, ուրեմն, Ռուսաստանի minorություն, այլևս չպիտի։ Նման ը գործընթացներ տանում են դրան։ Եվ ճիշտ են անում։ Պետք է ազատել ռուսական լցից, ասեմ, ასე։ Այդ լույսը այլևս հայ ժողովրդը պիտի քարշ չտա։ Եվ ասեն դες բոլոր նրանց, ովքեր ասում են՝ վայ, ռուսը որ գնաց турկը մեսկուտի, ժողովուրդ, ռուսն է մես турքացնում։ Ուզում եք իմանալ Եթե турքը կփորձի մեզ ուտել, մենք միշտ վերջի մարտը կկառուենք։ Այդպիսի տանկը ոչ ոքին պետք չի։ Ռուսը ցանկացնի, թե турքը հлле դեռ հိုက်տի չի, թե էլ ինչեր են՝ Թուրքատակուն պայմանավորվում ռուսները ը թուրքերի հետ կամ չգիտեմ։ Միշտոր են, միշտոր են մի որոշողը։ Միշտորը ըստեղության տարիներ շարունակ ղեղել են Հայաստանի իշխանությունները։ Եբեսուր ը են բանջները շուտ արել եք հապկից դուրս եկեք բան այمار թող լինի հապկը մենք հապկի ոչ մի մեջոց արման այլևս չենք մասնակցում մենք անգամ այդպես ասած մոսկվա կանջում են չեն գնում դամարակ չունենք հետո խոսեն էլի անոնքա ամանում չկա միչև իրենց պիտանելությունը կզգան որ այլևս չկա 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 կամ արժանապատիվ հալվանություն կանեն կամ կգնան գրողի ծոցը։ Էնըլ ամենակյաթար գրողի ճահելների մասին չի խոսքը։ Էս էլ կատակի բաժին։ Էնպես որ մեր հացը խլեբ սարկեցին Քոչարյան Ռոբերտը, Սերժի Սարգսյանը, հայաստանի դաշնակցականները նրանց спасаր կողմից մարդիկ, ում համար հայրենիքը կապչուներ։ Մեր Հայաստան աշխարհի բոլոր ազնիվ հովիվները պատաձեն դրանց գախիմ։ Կներեք, կա եթե քիչ եմ կոպիտ stated, բայց Հայաստանն ապրելու է եւ մենք այս կռվում հաղթելու ենք։ Առոչ կացք, կաննի